Ազգային ժողովի հարգելի փոխոսնակ, հարգելի պատգամավորներ, ձեր քննարկման եմ ներկայացնում փողերի լվացման եւ ապահովության ֆինանսավորման դեմ պայքարի մասին օրենքում փոփոխություն եւ լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը։ Օրակարգային այս հարցի անհրաժեշտությունը առաջացել է կապված նվիրատվության գործակների շեշտակի աճի հետ։ Հայաստանի Հանրապետությունում նոտարների եւ կադաստրի կոմիտեի համար նվիրատվությունների մասով կենտրոնական բանկին հաշվետվությունը ներկայացնելու պարտականություն սահմանելու նպատակ ունի օրինագիծը։ Փողերի լվացման եւ ապահովության ֆինանսավորման դեմ պայքարի մասին օրենքի 6-րդ հոդվածի 4-րդ մասով սահմանվում են այն դեպքերը, երբ Լիազոր մարմնին Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկին պետք է ներկայացվեն կասկածելի գործարքի կամ գործարար հարաբերության վերաբերյալ եւ պարտադիր տեղեկացման ենթակա գործարքի վերաբերյալ հաշվետվություններ։ Նվիրատվությունների գործարքները ներկայիս կարգավորումներում չեն հանդիսանում պարտադիր հաշվետվության ենթակա։ Ուսումնասիրելով 2022 թվականների ՀՀ կադաստրի կոմիտեի տվյալները, արձանագրել ենք, որ նվիրատվությունների եղանակով անշարժ գույքի նկատմամբ սեփականության իրավունք ձեռք բերելու գործակները կտրուկ աճել են։ Ներկայացնեմ մի քանի թվեր։ Մասնավորապես 2022 թվականին գրանցվել է Երևանում նվիրատվության 4017 գործարք, մարզերում 8674, դրան համեմատ 21 թվականին Երևանում 5882 գործարք, մարզերում 12060, իսկ 22 թվականին արդեն Երևանում 7334 գործարք, իսկ մարզերում 15765։ Նվիրատվության գործարքների անընդհատական աճն իր մեջ պարունակում է հիմնավոր ռիսկեր, առ այն, որ դրանց թվում կարող են լինել այնպիսի գործարքներ, որոնք նպատակ ունեն թաքցնելու ապօրինի ճանապարհով ձեռք բերված գույքը եւ այսպես ասած օրինականացնելու այն։ Ութեով օրենքով նոտարների ու կադաստրի կոմիտեի վրա դրված է օրենսդրությամբ նախատեսված դեպքերում կեղծ եւ շինծու գործարքների վերաբերյալ տեղեկություններ տրամադրելու պարտականություն, սակայն նման պարտականությունը ամբողջությամբ չի ծածկում ներկա իրավիճակով պայմանավորված ռիսկերը։ Այդպիսով անհրաժեշտություն է առաջացել, որպեսզի նվիրատվության գործարք հաստատող, գրանցող սուբյեկտներն իրենց հաշվետվություններում պարտադիր ներառեն եւ սահմանեն սահմանված կարգով կենտրոնական բանկին ներկայացնեն տեղեկություններ նաև նվիրատվության բոլոր գործարքների վերաբերյալ։ Արդյունքում նշված տվյալները կլինեն կենտրոնական բանկի տրամադրության տակ, ինչ հնարավորություն կտա դրանց մոնիթորինգի արդյունքում գնահատել ռիսկերը, ինչպես նաև առանձին դեպքերում կանխել կամ բացահայտել ապօրինի գույքի վերաբերյալ կատարված առանձին գործարքները։ Միևնույն ժամանակ նախագծով առաջարկվում է փոփոխվող հոդվածից հանել անկախին գործառույթների մասին օրենքի կարգավորումների չհամապատասխանող դրույթը եւ ամփոփելով վերոգրյալը, հարկ է նշել, որ նախագծի ընդունմամբ կստեղծվի մեխանիզմ ընդհանուր առմամբ նվիրատվության գործակների մասով ռիսկերը կառավարելու, գնահատելու համար, ինչն իր դրական ազդեցությունը կունենա փողերի լվացման եւ ապահովության ֆինանսավորման դեմ պայքարի արդյունավետության ապահովման տեսանկյունից։ Շնորհակալություն։